աշխատակից մեր Հա, ես հիմա մի հատ հայտարարություն անեմ ու մտնենք ներս։ Ում եք հայտարարություն անում։ Բանին, լրատվամիջոցներին։ Ես ծանոթացնեմ քննիչի որոշման հետ, քննիչի որոշում ունենք ձերբակալման վերաբերյալ։ Հիմա ձեզ ձերբակալում ենք, խնդրեմ ծանոթացեք որոշման հետ, հստակ գաղտնի է, նկարել չի կարելի, խնդրում եմ բոլորին։ Չեմ նկարում, լույսն եմ պահում։ Ուղղակի նայեք, համոզվեք, որ Մի գոռ, անգեր։ Չեմ գոռում։ Հանգիստ։ Մեր փաստաբանն է։ Ճիշտ է։ Հարգելի հայրենակիցներ, հա, ես հիմա Պարոն Թևանյան, ծանոթացել եք։ Այո, այո։ Եվ էլ ոչ մի հայտարարություն չեք անում, կանդալները գցեք։ Այսինքն կանդալները գցեք։ Կարգն է, Դարի հանցագործությունն է, ինչն է։ Կարգն է։ Իրավոտով մարդ ենք, իլա քննչական կոմիտե, ասեն կանդալները գցելը ո՞րն է։ 3 րոպե։ Ես ինքս Չենք խոսում։ Ես ինքս եկել եմ քննչական կոմիտե եւ Մաշինա։ Դե անպայման տեսարան։ Չէ, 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 գնացեք։ Ասենք երկու քայլ տեղ է ընդամենը կանդալները գցած եք տանում, ինքը իրավոտով եկել է։ Նիկոլի սիրտը պիտի փառավորվի, չէ՞, այդ տեսարանները տեսնելու։ Ժողովի որոշումից հետո արդեն ինձ ձերբակալում են, մնացած մասով արդեն դուք բոլորդ գիտեք։ Քաղաքական պայքարը շարունակվում է եւ մենք հունիսի 7-ի ընտրություններին պետք է անպայման վռնդենք այսօրվա թուրք-ադրբեջանական օրակարգ իրականացնող իշխանություններին։ Այնպես որ բոլորդ անպայման մասնակցեք ընտրությանը եւ ձեր քվեով որոշեք մեր երկրի ապագան եւ մեր երկրի ճակատագիրը։ Ինչ վերաբերում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմանը, ապա ինչպես որ քրեական հետապնդում ընդունելու որոշումը միաձայն կայացրեցին, այնպես էլ ինձ ազատությունից զրկելու որոշումը էլի միաձայն կայացվեց եւ այս պահին արդեն ԱԱՑ աշխատակիցների ուղեկցությամբ ես քննչական կոմիտեի համապատասխան ստորաբաժանման մոտ եմ։ Ես հայտարարեմ նաև, որ ինքս էի եկել, առավոտվանից էլ ասացի, որ ինքս պատրաստ եմ գնալ քննչական կոմիտե, որպեսզի ավելորդ խոսակցություններ չլինեն, քանի որ այդպիսի մեղադրանք են առաջադրել։ Ես ինքս եկել եմ այստեղ, որպեսզի իրենք ասեն, թե ինչպես են հիմնավորում այդ անհիմն պատմությունը եւ այդ Գյուլնազ տատի հեքիաթները ինչպես են պատմելու։ Մնացած արդեն դուք գիտեք, սիրելի քաղաքացիներ, մեր պայքարը շարունակվում է եւ որևէ խնդիր պետք է տեղի չունենա այն առումով, որ բոլորս պետք է չընկճվենք եւ անպայման մասնակցենք հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին։ Տանը մարդ չկա։ Լավ, առայժմ ժողով ջան, կհանդիպենք անպայման։ Թևանյան! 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 Թևանյան!